ولم بيرجع مانسو هو البي سي لا موست من غاصب لازم أتخم بين كل دول صارت كورا بارا من كين كورا بارا هو يوصل كورا بارا بوجا كو ملهم هذي كورا بارا بيرقابله ماشي ولا كورا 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 I'm going to go to the hospital. Նստածները բոլորն էլ հաշվաստանեք են, ոչ մեկն էլ իրենց առաջ են, մարդը որ կապ չունի ինքը միլիարդ հատերա, ես միշտ պաշտոն ունի, բայց որ մարդը ուզում է բանվորել, որ ասենք մեկին մի մարդկանց որ հարգում է, տեղա տալի, տեղա տվել, թող ես օբյեկտը, ես Ես ցեղը թող ենքան աշխատի, որ աշխատողները, այսօր մեր Հայաստանում տղի ջան, կարելի ասել 90%-ը, 80%-ը պարապ են, մարդիկ աշխատանք չունեն, այսօր գուցավը տանը, որ դու կարողանում ես մարդկանց հաց տալ, մարդկանց տեղ տալ, մարդկանց համար հարսանյաց ինչ-որ ուրախություն կա, էլի օջախդ բացում ես, ասում ես արեք քեֆ արեք, մանավանդ որ մենք այսօր հավաքվել ենք երաժիշտներով, ոչ երաժիշտներով, որ հավաքվել ենք, ասենք մարդիկ կան բոլորն են երաժիշտ, չէ՞։ Դրա մարդիկ ես է, հավատանում։ Տղեկ ջան, արեք խմենք, ես մեծա բարձրամիտ, բայց հարցրասիտ է, ես իրաց հավատանում։ Որ կենազը Պավել ջան, I'm going to go to the hospital. Մեր առաջի հանդիպումն է, բայց ոչ որ վերջինը դրա մասին խոսք չի արել, լավ ընկերություն են, լավ հանդիպել, լավ նպատակներով են, ամեն ինչն էլ դրեք։ Ես ցույցով տամ, որ մենք փորձենք։ Ես թվում վտանգակի կենացը, շնորհակալություն եմ այդ կենացի համար։ Այդի ջան, դու չէլ ես կարող այդքան չմանաս, դու էլ երջա մոխտո ասենք շոմը փաշում, բայց դու շոյել ես փոբիկ։ Հա, շոյել ես։ Եթե ցույց կուզես, ես ինքեմ դոնա բոլի գիտենա։ Այո, ցավ։ Եթե մենակ դու ես շոյ, իմացի, իսկ մեզ լաջուճուն արկ կա, որ եթե շփվեն, եթե այաջան ճուն, դեն մեր այաջան ճուն։ Ճիշտ ես ողջ ջան։ Բալեկո արազանդրու վերջան ճուն եմ ցանկանում։ Ինքենա դեր խմելու մար տվել ընց է ցավը կամ բոլոր եթե շնորհակալություն։ Ասա մենք իրա դերում են տորը մեկ եք դնա կոմպիստերով, մենք ես ողջին մարտիկն ենք։ Տեկուս Եթե ցե բամբոկ աշած ես ուղղջերի, դու մեր դիսը շատ ես, դե կան մեր դիսը շատ ես շպեր ժողովը պետ, ամեն այդ եպես, մենք իրար տենում ենք, բայց ես որ իմնականում ես ուզում շունագախն այն եմ մեր մեծ ողբուրից, ուտե որա ճանքան եմ ես տիլում, ով սենց իրար էլ հացքի սուկում, բարով տեսան։ Ունձու տուրախ սեղանայի ծոնպոկ ասել, դուք էլ, ես որ իշտ նպատակ ունեք, իշտ նպատակով ավակվել եք, Ուրսա դրանով շողանգաճի կոնչաներով, որ իրանը պատանգների մարելու ախվեջ։ Ունչ ծավում։ Ես որ մենք ուրախ ենք, որ
آجر بچون دلوا هم بیتیم این از دفت جده آن را بیرار کنم این سور من گرز محمدی سنگی چه من او گرم از گاگو زازای شیری میتن که چه من انگری خور شیری میتن که چه تو انگیست دلی گاگو زازای این وقت جار من از هست ننجه ترنه بیرک مات ساو و واتنگ از خمه من گاگو زازای خمار من او خبیر خور سوی انگا چونه من در گون چه او خور سوی انگا چونه من در گون Yeah.
Oh,
Yeah.
Ես ասեմ, որ խոսեմ։
Thank you.
ها
Մեռնեմ ձեզ։ Մեր բոլոր երաժիշտերի գնաց են, ուրեմ ես մի բաժակով են։ Գոսվորասա վարպետը, իմ Օրսոյի ակաճը թո կոնչաց հավետոնը, որ մեր Օրսոյի համար ասեցինք, ուրեմ նա այդքան մեծություննա մեր համար, այդքան հնարավորություն ունենք, մենք պետք է գողաբանենք նրան։ Ու մի հատ էլ երգ ես նվիրում եմ իմ Օրսոյին իր հուր համար, ով հնարավորություն ունի կորա իմ կողքին շարունակաց հավետոնը։ Ջանիդ Ղուրբա։ Thank you.
تاريخ
این جورایس اجاخی کنات بور آرائی کی بس لاب جارانگونی جبونی یه چیش نسات جورایی دنگ آتیم کسان کسانی تاروا بودی کنگیلی چونک بارم یه سیلا چاوتا تو یا کنگی کنچی بگیک ایسور یه جورایو جانان کسی یا زاوکی آرائی کن چند پشمان آرائی که یه تا سان کتون کنه نه لبای وقت الگاسی و روز به گزانی من گیدیم کمات دیستان تا چکم نگو بیا خود سالت کنم ایدو خاچکی نکاسم ویس که زانوش جانان چه چیز است لواخ بریز خاچکیز برنو خاچکیز برنم گفرم بقیه گیه چند کشمانه ارس است لواخ بریزونم لواخ بریزونم لیوان گیدم بود هنگز مارت کارو هم را خسونانو چه هروان است مازنک سیست لابو چیستان بیچو بایس نیوری گیرو سنونه رو نیوری مدر کن تده گاخ بری اپور همار یفه می میلیون پوختا امریکیان زیرو رسیم می میلیون دولار یفه تا گاخ بری اپور همار ده زرمان چی ایس کنگه رنگی رو چمار بود هنگرس می دولار پخت داده یا سرمان کرد دیز در چمار دانه کرد آرائی جان داوی ایرائش دیس لابر دانی کنیس استواتس پاپایت مامایت یرگر جان تا روکو گفی چمپا گسلن یشت کزی رو جورانی سو بیسکنیر یره بی کوام پود دوچون نا گیدیس بود آراشویتی یس کو هولیم سیگم هرگون نور کس درنان کسی نامیت مارد چی دقیق آراش دیرو ماردی که تناره یه تن میز مارد چی غی کتو گیمره دیلینه زناغی هیت همین گیروتون بدی آنک اما اخ بیروتون بدی آنک همین زناغی در بیدیمشتی ده متاسه دست اصلا در جایل نره رو با اما با چی چی نره لیه آره گیز ثابت آنگه ثابت آنگه اما اختغیز کارتی رایش دس، لارکاروگونس، لارنگیروسونس. انگار انگارش پرسلومان منک نیبان کاسم. یه تکی دیگه ولی لاف. هنوز که تنگ انگاره که خمی آرتن. زیست خولیگانه، خولیگانی بود. آخود که کل خوزه، یه روز نزدیک انگاروش. وول ما تنها لساس می‌ده انگاروش رو بی پرسس، هیچم از دلورچ. ایدار زیچو، ایدار هردوام. هیما مودا چی داناگو میکین خفله هیما افتوماتو بودی مادس مانس باید گل چست داره خیس سپان مارد میاین سپان من مارتین یته ناموسی دا کرد ایس کننس بور خماز در گلیلود کرفی بان تو ایلی کام کرفی کام از آسوز کرد گل ایلیت مارتین کتن از پاره بینل آسوز نهر ویس پاره بی تو دوانسی کورسان کی سیاد مارس آره چا مانزی از کیسی برنم کابوت آشکی بگیم جاشو جا لابا دستم آران جان مرکت رو دوست هم سالا کنم این شروعی بگیناتو من شایست که ناتو آفتو جان این کنیزایی رو نازم تو چه این بابی که سیدی بلانایی تو آفتو جان خو بیدگیم این دورایی ویسایی خبونی سیم آران جان آران جان آران جان آران جان آران جان آران جان Sur kumayles, orar kasır.
Thank you.
Gidelim, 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 gid
قد جمعنا بسيريس ولكن
սատկի, որ մի քանի հատ չուտով չունիմ։ Մեզ մոտ մեզ սիկստու սերուշ ունենք, ոչ ստեղ, ոչ ընդեղ։ Աս մեզ չի զոչին, սաղ է լուզով է, ունք է ոչ երայիշտա, ոչ էլ ոչ երայիշտա։ Հանը ձիր համար մալած ես, մարդը իր համար, առայնյանքում դրա ասեմ։ Ինչ եմ ուզում ասեմ, Խաչո ջան, հիմա ովքեր որ ասենք լավ չեն իմանում, որ դու իրոք լավ երգիչ ես, սևն ու սպիտակը բաղնիքում է եղել։ Ու փոսերը, որ իրար կող կալեմ, չէ՞ դե կողես։ Աղբերը դել կլի մի զիջ սպորտի մեջ է անենց։ Արշատել ու ուշատել վարա։ Ես որ մեզ մոտ պոսկաց։ Իմ մազերը սպիտակելա ռաբիզի կամարների տակ։ Իմ հերես մահացելա սեր մազերը։ Իմ հորը սորդը չի սպիտակել։ Ես էտ ռաբիզի կամարների տակ եմ էլի։ Կմերեք որ շատ եմ տեմ։ Միկիչ լալավություն եմ անում, բայց ես երեկ կաջելի ասես համար կամ աջել չի։ Լսեք Ավել մենց էլ է, որ ինձ բոյկոտ են արել վերջապես այդ ինչ երկիչ ապանամ, ինձ չեմ ուզում կան, բայլ երկիչ է վերջում արդենի, ես էլ իրանց կենացը խմում, ես իրանցից չեմ նեղանում, իրանք թող ինձանիցան նեղանում, հեհ ոչ մի գնձի, ոչ մի բան չի ծուստում։ Ողոր մի բաբիկին են թաթուլի հորեղ պենը, լավ երկիչ էր էլի, իմ հեղոնցոր չեր եմ ուզում զապիսըլ էր, բողոս ամներ չէ շանաչ։ Բաբիկին էր ուզում։ Ուրեմ է ինդը զապիս չեր էլ ուղոր, ոչ մեկ ես չսովորի։ Եվ որ աստուված ինձ տրել է իմ մեջ ասել ատեմ դի երկիս, ապել իծն է իլիկի։ Բոլորն էլ նվագում են, բոլորն էլ երկում են, այսօր ոչ մեկ վաչոյին, ովոր մի վաչոյին թող չմորանան, վաչոյին նրեց է դուդուկի շկոլա։ Վերջապես երկիշների մեջ տրեց Աղբերջան շկոլան ասենք բաբիկը, զրճակում, ոնց կարել է անանալ։ Իշկան ուզում են իմ մասին խոսքի, նա պրիմեր եմ ասում, վատը ծանգանան, բայց ես իրան սլավան եմ ծանգանան։ Վրուզն էլ ամերիկայա, թող ավոյանների ականջը կանչի։ Հատուլի ախպելու ճեմենք զրստացենք, ինքը որ ապել հակու մուղամաթը իրա մոտ մի հատ հոնդոն գիտես ինչ, բյատերեխի ասես մեկին գումարացել, որ հինգերոր դասան այլ, իր համար խաղո պարել, տղին սպանեցին ընդե, որ բանից իշնում են կարծեն մինուջ արտաղ է, ուրեմ հոմլես գիտեք ինչա, որ թողա հավակում։ Հոմժա։ Հոմժա էլի, այդ հոմլեսները մեր ստեի կիսա հարուսներից լավ են ավանում։ մի դոլար տուր կամ 50 սենտ տուր։ Իշկա։ Իշկա ուզում ես տուր։ Որ չես տալի։ Կարող է միատել ասենք կվուրտա կեզ էլի։ Եանի ուզում ասի 20 սենտ էլ չկա ջեպտ էլի, ոսկե չականից ես իջի։ Սրանք տղեն չի ջոգում էլ, բան բան հորն ես կպտանի, բան վերջապես, այդ մարդը վախից, վախից, բողջուր դանագա ունենում է իսկան, որ խպումա դու սրպին համանում։
էջայել մահացա։ Ոչեմ տղին էլ մահացած է հավքված ենք էլի թաթունն էլ տուրիստ է եկել։ Եթե որ ես ասում են նա երկել Ուզբեկյան բան, որ ես մողամատ եմ երկու մի տանովակում թարը ձեռից գցեց ու սկսեց լացել։ Որ ասեց Ուզբեկ մարդ կսվում ես ասեց գիտես տղես նորա մեռը, ես էլ ես ակմեռը, ես ինչ տունդ ես երկու սամբախ կաղպես են, ավար լսել, դե գիտես ինչ տարես տարին է ծանում են էլ իմ ասդե, դեն մեզ երկել են բաներին, երգրաշարժը բաներին, բերիվին ու համատները, բանի կամաց, կամաց, հիմա դու պտի առաջիրակ, ես ձեզնով եմ ուրախան, ուզում եմ ասեմ խաչիկ վաժակի վրա, այսօր ոչ ես խաչիկ կդառնում, բայց դու Ուզբեկ դառնի, ես սրտով եմ ասում, էլի, որովհետև ես քեզի շատ եմ կամենում, լավ աղբեր ես մեզ, լեռն են քեզի, գիշերը ցերեկ արա, ցերեկը գիշեր արա, ստից ես գժություններ, ասես բաներ արա, Ես ինքան հպարտ եմ, ինքան ուրախ եմ, որ իմ ընկերներ ես բոլորը, ձինքը արգում եմ, բացի դա, որ ունեն խոստը, որ որանք զարմանանք, ամ զարմանում ենք, ամ էլ հպարտանում ենք, ես կուցավը տոնա, որ դետքան որժանիք ունենք, որ մենք դետքան որժանիք ունենք, որ մեզ դու գովա բանում ես, մեզ ոս մեզ սուտ խոսկ ընդամենը մի մետր ավար, մի մետրի ձերպի սուտը էլ չիրնում, էլի ձերցավը տոնա մի բերեք ճիշտը մի առնախ, մենք մեր լավիրի կենաց, որ է լավի վատոց անդու հենոնից եմ, ես խմում եմ քու կենացը ծավը տոնեմ, խմում եմ քու թվարկատ ոզնավորություն, միներ կենաց, ոմ մինա վերջում իմ կենացը, ես ձեր կյանքին մոտաղ, ես ձեզնով եմ խաչիկ, ձեր ծավը տոնեմ։
Thank you.
որպես չեն փոնջատում որովհետև գիտես ինչ կա լավ երաժշտություն լսողը լավ երաժշտի զարգացում եթե դենում ես նկատում ես դեմքը չես ինձ բանում այլ այլ մենի եվ այս ինչ է նվանում չէ մերնան դյալ դու ին մարդն ես որ միշտ մեր կողքին ես էլ է այժան ցավդ տոնը ինքա երջանկություն եմ քեզ ցանկանում երաժշտություն լսողը լավ երաժշտի զարգացում եթե դենում ես նկատում ես դեմքը չես ինձ բանում այլ այլ մենի եվ այս ինչ է նվանում չէ մերնան դյալ դու ին մարդն ես որ միշտ մեր կողքին ես էլ է այժան ցավդ տոնը ենք այո գենազը նվեր ջան մայր ջան մալիկներով ընտանիքով ծեր գենազը մայր ջան գենազը մայր ջան գենազը նվեր ջան մայր ջան գենազը նվեր ջան հոգինո ուրա վարդ ջան մեր ռամ քերը խասեր մայր Ne araba camini sigaladan baş bahçede seyredeceğin çok belli olsun. Çok da şanslı asası. Boksa cebi bak ya. Tamam sütüldü gibi. Çok iyi bak. Ne yaptın? Sen de bir parça kim var? Kutup mere veru. Ne panası. Ne panası. Panı kestir. Ne arıyor gerçi. O zaman ne ben bekliyorum. Tamam. Let's move in,
Thank you.
Kime çalalım imdan ka başdayılar ge arjeke imati Mesaten gibi katçı kahule kimaç Artın çok aşkın o Yeah.